Այծեղջյուր։ Այսօր ձեզ համար կլինի այնպիսի օր, որը համատեղում է պրոֆեսիոնալ աճը եւ անձնական կյանքի հետաքրքիր իրադարձությունները։ Օրվա սկզբում կարող եք զգալ որոշակի լարվածություն, կապված ընտանեկան կամ աշխատանքի ոլորտի պարտականությունների հետ։ Բայց շուտով կհասկանաք, որ ամեն ինչ կարգավորվում է, եթե կենտրոնանաք եւ գործեք հանգստությամբ։ Ձեր խիզախությունը եւ ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակությունը այսօր ձեզ շատ կօգնի։ Դուք հեշտությամբ կգտնեք ճիշտ ուղին, նույնիսկ երբ իրավիճակը անակնկալի է բերում։ Աշխատանքային ոլորտում օրը հարմար է ոչ միայն սկսած նախագծերը ավարտին հասցնելու, այլև նոր նախաձեռնություններ նախաձեռնելու համար։ Ձեր փորձառությունը եւ մանրակրկիտ մոտեցումը թույլ կտան հասնել հաջողության, իսկ շուրջն ձեզ աջակցող մարդիկ կճանաչեն ձեր կարողությունները եւ ժամանակին աջակցության կհասցնեն։ Հավանական են դրական գործարքներ, պրոֆեսիոնալ հարգանքի արժանի ձեռքբերումներ եւ նույնիսկ պաշտոնի բարձրացման փոքր հնարավորություններ։ Անձնական կյանքում այսօր հատկապես կարևոր է ուշադրություն դարձնել մտերիմներին։ Այծեղջյուրները հաճախ օգնում են ուրիշներին առանց իրենց էներգիան սպառելու, սակայն այսօր դա հատկապես կարևոր կլինի ընտանեկան կապերը ամրապնդելու եւ սիրելիներին ձեր աջակցությունն ու ջերմությունը ցույց տալու համար։ Հնարավոր է, որ նոր ծանոթություններ կամ հետաքրքիր շփումներ ծնվեն, որոնք երկարատև ընկերություն կամ ռոմանտիկ պատմության սկիզբ կդառնան։ Օրվա երկրորդ կեսը հարմար է նաև սեփական ինքնատիրապետությունը զարգացնելու եւ ստեղծագործական ներուժը բացահայտելու համար։ Այնպիսի իրավիճակներում, երբ ստիպված կլինեք շտապել կամ փոփոխել նախապես ծրագրվածը, դուք հեշտությամբ կհաղթահարեք անսպասելի խոչընդոտները, եթե պահպանեք հանգստություն եւ սթափ մտածողություն։ Այսօր գլխավորը մի բան՝ հավասարակշռություն պահել աշխատելու, ստեղծագործելու եւ հանգստանալու միջեւ։ Եթե ճիշտ կիսեցնեք ձեր ժամանակն ու էներգիան, օրն իր ամբողջությամբ ձեզ կհամախմբի, իսկ հաջողությունն ու դրական մթնոլորտը կգործեն որպես ներշնչանք ապագայի մեծագույն ձեռքբերումների համար։